Արև ձեզ, հարգելի գործընկերներ, կարճ մի քանի բան խոսեմ, հետո անցնենք հարց ու պատասխանեն, սիրով։ Ես ուզում եմ այսօր եւս ձեր եւ հանրության ուշադրությունը կենտրոնացնել Արցախում առկա իրավիճակի վրա, որովհետեւ երկու ամսից ավելի Արցախը շարունակում է մնալ շրջափակված։ Ցավալիորեն պետք է արձանագրել, որ ավելացող խնդիրներին զուգահեռ միջազգային եւ անհրաժեշտ ուշադրությունը Արցախում ստեղծված իրավիճակի նկատմամբ գնալով նվազում է։ Ես կարծում եմ, որ միջազգային հանրությունը եւ հատկապես ռեգիոնալային խաղացողները, որոնք մշտապես Հարավային Կովկասում ունեցել են ազդեցություն, ունեին լուրջ հնարավորություն Ադրբեջանի վրա ազդելու եւ իրավիճակը որոշակի հանգուցալուսման տանելու ուղղությամբ։ Արցախում գազամատակարարման, էլեկտրաէներգիայի ճգնաժամը շարունակվում է, բավականին մեծ խնդիրներ կան այսօր ստեղծված սննդի, առաջին անհրաժեշտության ապրանքատեսակների, տեղորայքի, երկար ժամանակ հետաձգված է պլանային վիրահատությունները եւ նույնիսկ Կարմիր Խաչի միջոցով Արցախից հիվանդների տեղափոխումը Հայաստանի Հանրապետության բուժ հաստատություններ բավարար չէ առողջապահական իրավիճակը կայունացնելու տեսանկյունից։ Այն իրավիճակը, որ այսօր առկա է Արցախում, բավականին ծանր է եւ չնայած շատերի համար թվում է, որ մարդիկ ադապտացվում են ստեղծված իրավիճակին, որոշակի խնդիրներ իրավիճակից բխող գործողությունների միջոցով կարգավորվում են, ես ուզում եմ միանշանակ ասեմ, որ դա այդպես չէ։ Մեր այնակիցները Արցախում բավականին ծանր, բավականին բարդ շրջան են ապրում եւ ցավալիորեն այս իրավիճակում նրանք այսօր միայնակ են։ Անցնենք հարցերին, Ռուզաննա, խնդրեմ, Ազատություն ռադիոկայան։ Բանա